Մամջան, ինձ ասես անգեք ցավը տանեմ դու շատ բարի տղա ես երևում էլի բարի աչքեր ունես մի բան արա մենք ես ամերիկա վարենք էլի հավուր հարկը փողապետ գնա պետք էլի հավուր բանդրենք անում ենք երել դոսոս համել մենք լավ չենք էլի մեզ փողապետ կգեր ճշմարտ գործիք պիտի արնենք լավ լավ էլի ապրել լավ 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 ապրել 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 ապ